Եվս մեկ տեսանյութ մեր թղթակիցովի Նարեկ Նազարյանի Ղարաբաղյան շարքից, այս անգամ այն պատմում է Շուշիի եկեղեցու մասին։ Ինսուներկու թվականի մայիսի 9-ին, երբ ազատագրվեց Շուշին, Ղազանչեցոց եկեղեցին դարձավ վերածնվող Շուշիի և ամբողջ Արցախի խորհրդանիշ։ Շրջապատի նկատմամբ բարձր դիրք ունեցող Շուշիի ծամանոր կրակի տարափ էր տեղում Ստեփանակերտի և Քարինտակի վրա։ Ղազանչեցոց եկեղեցին դարձել էր Թշնամու զինապահեստը։ Բավական էր միական, որ հոտս ցնդեցներ եկեղեցին իր ողջ զինամթերքով, բայց եկեղեցին մնաց, թեև Շուշիի վրայով անցավ ավերածության մռայլ շիքերթը։ Ավերված Շուշիից երկինք է հառնում Աստծո տաճարի սպիտակ սլացքը, իբրև վերերկրային սիրո խորհրդանիշ։ Ասենք տաճարն է նաև իր երկրային սիրո խորհրդանիշը, Սուրբ Ղազանչեցոցի Քվազիմոդո։ Արցախն ապրում է, տրոփում է նրա սիրտը Շուշին, սիրո, մաքրության և վեհության կենսական լիցքերով։